Բարևձ, մեդիա կենտրոնի սրահում այսօր քննարկելու ենք հաշմանդամություն ունեցող անձանց համար շատ հետաքրքիր մի խնդիր, այսինքն այդ անձանց խնդիրները բուհերում մասնավորապես։ ԵՀՈ աջակցման կենտրոն հասարակական կազմակերպությունը իրականացնում է մի ծրագիր, որը կոչվում է հաշմանդամություն ունեցող անձանց բուհական ոլորտի բարելավումը որպես մասնագիտության խթանման միջոց։ Այս ծրագրի շրջանակներում կազմակերպությունը մի շարք ուսումնասիրություններ է կատարել և շարունակում է կատարել, վեր են հանվել խնդիրներ, որոնք առկա են հատկապես բուհական ոլորտում հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Այսօրվա քննարկմանը մասնակցում են ԵՀՈ հասարակական կազմակերպության նախագահ Սերյոժա Օհանջանյանը, հաշմանդամություն ունեցող անձանց շահերի պաշտպան Ռուդոլֆ Զաբրոդինը, սոցիոլոգ Արմինե Ղազարյանը։ Նախ խնդրում եմ ներկայացրեք այդ կոնկրետ ինչ խնդիրներ եք դուք վերհանել ձեր ուսումնասիրության արդյունքում, հաշմանդամություն ունեցող անձինք ինչ խնդիրների են բախվում, բուհերում, եթե ուզում են շարունակել կրթությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Ձեզ հյուրընկալելու համար ձեր տաղավարում ես։ Նշեմ, որ արդեն 6 տարի է, ինչ ԵՀՈ աջակցման կենտրոնը իդեմս տնորենի, հիմնադիր պարոն Օհանջանյանի, արդեն իր ուշադրության կենտրոնում է երկար տարիներ պահում հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները և փորձում լուծումներ տալ։ Հաշմանդամություն ունեցող անձանց ոլորտում գիտենք շատ են խնդիրները, բայց կարանձնացնենք 3 կարևորագույն խնդիր, դա մաչելիությունն է։ Ներեցեք ընդհատեմ, խնդիրները շատ են ընդհանրապես, թե կոնկրետ բուհերում։ Ընդհանրապես, իհարկե ընդհանրապես շատ են, որը պետական հոգացություն է ավելի շատ պահանջում, հատկապես խնդիրները շատ առկա են կոնկրետ բուհերում, ունենք մաչելության խնդիր, զբաղվածության խնդիր և իհարկե կրթության հետ կապված ունենք լուրջ խնդիրներ։ Պարոն Օհանջանյանը փաստորեն փորձում է ինչ-որ չափով թեթևացնել այդ հոգսը, իրականացնում է կրթական մի ծրագիր, փորձում ենք իրականացնել կրթական մի ծրագիր, որտեղ հաշմանդամություն ունեցող անձանց բարձրագույն կրթությունը դարձնենք էլ ավելի բարվոք, կարելի ասել, այսինքն ստեղչվի հավասար պայմաններ ստեղծվեն հաշմանդամություն ունեցող անձանց և ոչ հաշմանդամություն ունեցող անձանց միջև, դա շատ կարևոր է շեշտենք, որովհետև դա ինչով է կարևորվում, դրա պատճառով, այսինքն հաշմանդամություն ունեցող անձը երբեմն չի դիմում բարձրագույն հաստատություն, ավելի շատ հոգեբանական խնդիրների հետ մենք գործ ունենք։ Պարոն Օհանջանյան, գուցե Խնդրեմ, դուք ասելիք ունեք։ Հա, ես կուզնայեմ ավելացնեմ, որ եթե մենք խոսում ենք բուհում առկա խնդիրների հաշմանդամություն ունեցող անձանց համար, եթե մենք ասենք այն խնդիրները այսօրվա օրով հիմնականում այն խնդիրներ են, որ եկել են սովետական միություններից, ու սկսած այն բանից, որ դասախոսները տեղյակ չեն, թե ոնց սովորացնել ուսանող հաշմանդամին, վերջացած պարզապես մաչելության մասին, դույս այսօր որով եթե մենք որ ասենք, որ ուսանողը, որ ունի հաշմանդամություն ու ինքը ուզում է գա սովորելու ու ինքը եթե սալյակի վրա է, պատկերացրեք մի պարզ բան, ինքը նախորդ օրը պարզապես ջուր չի խմում, որ կա համարսարան սովորի, ու դի այսօր որով եթե կան հաշմանդամներ, որոնք ավարտել են, սովորել են, մեծ ջանքերի շնորհիվ այդ եղել իրանց մոտ, ու դրա համար այսօր որով մի քանի կազմակերպություններ փորձում են այս խնդիրները լուծել, բայց այնուամենայնիվ այս խնդիրը առկա է ու շատ արդիական է այն պատճառով, որ միայն Հայաստանում գիտենք, որ 193,000 հաշմանդամություն ունեցող անձի կան, որից մեծամասամբ հենց այն տարիքն են, որոնք կարող են ստանալ բարձրագույն կրթություն, ու այդ մարդիկ այսօր, որ եթե որ նայենք բուհերում, շատ քիչ են, համարյա թե չկա,
վերցնենք նույն, ասենք, մեր Ռուսաստանի դաշնությունները, որոնք մեծ քանակով մեծ են հաշմանդամ ուսանողները։ Պարզա, որ ընդեղ ավելի շատ աջակցման ծրագրեր կան, ավելի շատ են օգնում։ Ու եթե մենք հիշում ենք մեր Հայաստանը, որ ընդունել 2010 թվականի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքի կոնվենցիան, որու մեջ ամրագրված է սաղ իրավունքները, որը պետք է պաշտպանվի, այսօրվարով մեր հաշմանդամ անձիկ ունեն կրթություն ստանալու իրավունքը։ Ու այդ էս պատճառով մենք հայտնվում ենք այն մի իրավիճակի մեջ, որ մարդ, որ ունի օրինակ տեսողության այդ խնդիր, բայց չի կարող ընդունվի բուհ, քանի որ բուհը ոչ օֆիցիալ, ասում եմ, մենք չենք կարա քեզ կրթություն ապահովենք, մենք չենք կարա քեզ գրականությունով ապահովենք, իրանք օֆիցիալ դա չեն ասում, բայց այդ կոնտեքստը երևում է, ու այդ խնդիրները կան, ու պարզա, որ այդ խնդիրները միանգամուս չեն լուծվում, այլ պետք է այդ խնդիրները բարձրացնել, փորձել այդ խնդիրների լուծում որոշակի տալ ու սկսել աշխատել այս ուղղությամբ։ Մի հարց, իսկ այս խնդիրները, բնական է, այս խնդիրների մասին խոսում են նաև պետական իրավասում արմինները, տեղյակ են այդ խնդիրներին, իսկ խնդիրների լուծման կոնկրետ առաջարկներ ներկայացնում են հաշմանդամություն ունեցող անձինք, խնդրեմ։ Ինչպես որ նշեցինք, արդեն 2010 թվականին վերվերացվել է ՄԱԿ-ի կոնվենցիան, որով պատավորվում է պետությունների կատար օրենքներով ապահովել հաշմանդամություն ունեցող անձանց, և հենց այդ կոնվենցիայում ամեն ինչ ճամարգրված է։ Այսինքն, եթե անգամ եւ մենք որևէ առաջարկություններով չդիմեինք կառավարությանը, արդեն ինքն ունի այդ ամբողջ առաջարկությունների փաթեթը։ Բայց եւ տեսնում ենք, որպեսզի կոնվենցիան 4 տարի ընդունելուց հետո դերևս որևէ մի մեծ փոփոխություն չենք նկատում, արդեն իսկ արդեն կսում ենք նոր առաջարկներով, նոր փոցերով ընդհանուր լուծումներ գտնել։ Այսինքն, մենք չենք պահանջում միանգամից դառնան բոլոր բուհերը մաչելի, առաջուց սկսենք հենց մարդկանց մտածելակերպը բուհերում ճիշտ վերաբերմունքի ապահովումից։ Այնուհետև, եթե արդեն ճիշտ վերաբերմունքը լինի, արդեն ակամայից արդեն ամբողջ դժվարությունները արդեն կհաղթահարվի։ Եթե մարդը չի գիտակցում, որ իր բուհը մաչելի չի, ապա նա չի դացնի մաչելի։ Հենց այդ խնդիրներն են։ Ես կարող եմ հիմա բազում առաջարկներ ասել, որ կարող է բուհերը օգտվեն, բայց դա պրակտիկ չի լինում, մենք բուհերի հետ քննարկումների միջոցով ենք այս ընդհանուր մի հատարարի, և որով փորձում ենք ընդհանուր լուծումներ գտնել։ Դեկտեմբերի 2-ին արդեն դուրս է գալու ծրագրի շրջանակներում հրապարակված զեկույցը, որում ամբողջությամբ լինելու արդյունքները և նոր առաջարկների մի փաթեթ են լինելու, անգամ լինելու այնպես, թե ինչպես սեղանը հարմարեցնել հաշմանդամություն ունեցող անձանց պահանջներին, և տարաբնույթը մանրուկներին են կանդանը, մանրուկները ամենակարևորն են։ Շնորհակալություն, եթե ավելացնելու բան ունեք, բայց թե հնարավորություն տանք նաև լրագրողներին հարցեր տալու։ Հա, խնդրեմ, հարցեր։ Մելինե Նահապետյան, ՀՀԿ Երևանի գրասենյակի աշխատակից, ես կոորդինացնում եմ երիտասարդական և կրթական ծրագրերը, և ինձ հետաքրքիր կներ մի քիչ մանրամասն ձեր ծրագրի և ուսումնասիրության մասին լսել։ Ծրագրի ընթացքում մենք 5 բուհ ենք մոնիտորինգի ենթարկում, և որևէ բուհ մաչելի չի ինքը լիովին, և որևէ տոկոսային է սանդղակի մեջ չենք վերացել իրենց, թե որ բուհն է ամենամաչելին և որը ոչ, բայց բուհը միայն չի ծամրապակվում, թե կհատակով, ինքը ունի մեջ շատ բատուտներ, անգամ թե ինչպես առաջին անգամ, երբ դիմում է հաշմանդամ երիտասարդը բուհ, ապա իր հետ ոնց զրուցեն, շփոն էթիկա, անգամ շփոն էթիկան չգիտեն։ Սե խնդիրները այլ են, օրինակ, եթե պատկերացնենք, ես դիմում եմ բու,
ապա եթե ես ճիշտ վերաբերմունք ստանամ, ես բուրդ չեմ դիմի։ Հա, առաջին հանդիպման ընթացքում եթե ինձ չհուսադրեն, որ ես կարող եմ սովորի, ես չեմ սովորի այնտեղ։ Ոչ թե ես ունեմ հաջողություն, այլ կարող է այդտեղ նստածների բոլորն այդպես մտածեն։ Եվ հենց ինքը ընդհանուր խնդիրները շատ խորն են Հայաստանում։ Եվ ի վերջո պիտի ինչ-որ միտություն գտնենք։ Այո, խնդիրները շատ են, պարոն տնորենը նշեց, դա եկել է, ասեցինք, որ ես մի փոքր այսպես հետ գնացի դեպի խորհրդային ժամանակաշրջան, իհարկե այն ժամանակ շատ ավելի փակ էր հաշվանդամություն ունեցող, իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է դա, հաշվանդամություն ունեցող անձանց մասին շատ չէր բարձրաձայնվում, ես կոնկրետ այս պահին հիշեցի մի դեպք, երբ սովորում էի դպրոցում, ինձ հետ սովորում էր նաև երկու աղջիկներ, ուրեմն մենք մի թաղամասում էինք, պաստորեն ես չգիտեի, որ նրանք ունեն ևս մի երեխա, որը պաստորեն հաշվանդամություն ունեցող անձ է այսպես, չգիտես ինչու մայրն էլ ուներ բարդույթներ, ուրեմն անհարմար զգալով հասարակությունից այնպես էին թաքցնում, որ չգիտեր ինչու, նույնիսկ ոչ բժշկական բժիշկներ ինչ էին դիմում, նույնիսկ եթե երեխան ունի ֆիզիկական պրոբլեմ, դեռևս չի նշանակում, հա, որ նա չի կարող սովորել, բայց չգիտես ինչու այդ տարիներին այդպես չէր բարձրաձայնվում և Փառք Աստծո, հա, հիմա Փառք Աստծո հիմա մի քիչ այլ է, ուրեմն չենք կարող ասել, որ բոլորովին այսպես պետությունը ոչինչ չի անում ձեռքերը ծալել նստել է, ամեն դեպքում մեծ գումարներ են պահանջում երևի ավելի շատ։ Եթե կարելի, ես էլ այդ հարցը ուղղեցի և մեր լսարանից էլ ուղղվեց, ձեր ծրագրի մասին, կոնկրետ, այսինքն դուք ինչն եք ուսումնասիրում, զրուցել եք արդյոք այն հաշմանդամություն ունեցող անձանց հետ, ովքեր բուհում սովորում են, այսինքն ծրագրի շրջանակներում, մի քիչ ավելի հստակ ներկայացրեք այդ ծրագիրը ինչ է նշանակում, նպատակը որն է և ինչ եք ակնկալում այդ ծրագրի ավարտից հետո։ Հիմնականում կարամ ասեմ, որ եթե պանու Հաճանյան տուլ տա, ասեմ, որ հիմնական նպատակը այն է, որ մենք պարզենք ինչ խնդիրներ կան։ Պարզա, որ մենք գիտենք բուհերը, մաճելի չի, բայց դա չի նշանակում, որ կոնկրետ այս բուհը պատրաստ է, թե պատրաստ չի։ Մենք գիտենք, որ կար դեպքեր, շատ դեպքեր կան, որ բուհը պարզապես չեր ընդունում ուսանողին։ Ու դրա համար մեր նպատակը այն է, որ պարզել առաջինը, որ ինչ քամով է բուհը կոնկրետ պատրաստ ընդունել հաշմանդամ ունեցող ուսանողին, ու տվյալ խոսքի, եթե մարդը չի տեսնում ինչ խնդիրներին ինքը կոնկրետ բուհում կունենա դժվարություններ, ու ըստ դրա արդեն ելներով ինչ առաջարկներ կարանք մենք անել ու բուհը կարա անի, ու արդեն միած ստեղծում այսպես փաթեթ, ու ինքը, որը այդ առաջարկների հիման վրա կփորձենք լուծել, եթե մենք գիտենք, որ պարզա մի երկու թեկահարթակ սարքենք, ինքը բոլոր խնդիրներ չի լուծի, բայց գիտենք, որ կարելի է ավելի այսպես ասած քիչ ծախսատար ճանապարներով անցնել, որ օրինակ գիտենք, որ որոշ բուհերում, որոշ ֆակուլտետներում սարքելն այսպես, որ առաջի հարկում դասընթացներ անցկացնել, հա, կամ ավելի այսպես են սարքել, որ խուլ մարդկանց համար, որ ավելի հարմարը լինի լեկցիաները գրանցելու համար։ Պարզա էտի որոշակի շատ չինչին պրակտիկայա, ուղակի քանի որ տարբեր դասախոսներ, տարբեր բուհերում, որ իրանք կամած-կամած անում են, մենք ուզում ենք էտի ամինչը բոլորը հավաքենք, պարզել, թե կոնկրետ ավելի ինչ խնդիրներ կան, ու այդ խնդիրների ավելի կոնկրետ լուծումներ տալ։ Դուք պաստորեն դեկտեմբերին պատրաստվում եք հրապարակել ձեր ուսումնասիրությունների արդյունքները, այսինքն ինչ-որ չափով պետք է որ որոշակի պատկերացում ունենաք թե խնդիրների, թե ներկայացվող առաջարկների մասին։ Ուստինականում
Հիմնականում մենք նախատեսում ենք, որ արդեն կլինի այնց փաթեթը, որը կլինի առաջարկների փաթեթ, ու մենք հույսեր ունենք, որ հետագայում այդ փաթեթը մենք ավելի շատ կդիմենք թե պետությանը, թե այլ այցյաններին, որ այդ խնդիրների, հա, ու այդ լուծումները ավելի կարելի ասել ուղղված լինի, որ ինքը լուծում տա, որտեղ այսօր վարով պարզ է, եթե մենք վերցնենք շատ խիստ, գիտենք, որ կա բուխ, ինքը վերանորոգվել էր, ու այդ վերանորոգելուց հետո ոչ մի ստանդարտներ չեն պահպանվել։ Ձեր այս ներկայացրած առաջարկները հիմնականում վերաբերում են այնպիսի խնդիրներին, որոնք համար ծախսատար խնդիրներին, այսպես ասեմ, խնդիրները լուծելու համար, արդյոք օրենսդրական փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն կա, արդյոք օրենսդրական դաշտում կարգավորված է եւ հնարավորություն տրվի, եթե դրա այդ կարգավորված օրենսդրությունը կիրառվի, ապա խնդիրները կլուծվեն, այդպես է թե ոչ։ Եթե մենք ցենց ասենք, եթե սա օրենքները կիրառվեն, կարող է այդ այսքան խնդիրներ մենք չունենանք, որտեղ դա ունեմ ձեր մասով օրենսդրությունը կարգավորված է, այսինքն կան օրենսդրական խնդիրներ, անհրաժեշտություն կա օրենսդրական փոփոխություններ կատարել։ Պարզա, որ երևի թե ավելացումներ, հա, կարելի ասենց ասել, որտև կան, օրինակ, նայեք, կույր մարդկանց համար, հա, որ պարզա, որ եթե կա, գիտենք, իրավունք, որ այդ իրավունքը բոլորի համար է, բայց կոնկրետ կույր մարդու համար ոչ մի բուհը այսօր վարով չի տրամադրում գրականություն, որ ինքը ստանա։ Ուրիշ հարց է, եթե կա տրանհրաժեշտությունը, որ ավելված լիներ, որ կոնկրետ հաշմանդամություն ունեցող անձանց, հա, նույն կոնվենցիա հատուկ, ասենք, պրոֆիլի, որ ինքը ավելի կիրառվելի լինի, այդ ոնց որ այլ կողմն է, որտեղ այսօր վարով մեր Հայաստանում շատ լավ, շատ հրաշալի օրենքներ կան, բայց ինչ-ինչ պատճառներով այս օրենքները չեն գործում։ Նույն կար շինարարական, հա, այսինքն արխիտեկտուրայի վերաբերյալ, որ 2010 թվականից, որ ցանկացած շինարարություն, որ սարքվի, պետք է թե քարտակները սարքված լինեն, գիտենք որոշակի բուհեր, որոնք սարքվել են դրանից հետո ու չեն արել, ու այլ բաներ են սարքել, որոնք չեն… Կարող եք օրինակ բերել կոնկրետ բուհի, որ ձեր ուսումնասիրությունը… Պոլիտեխնիկը, մենք ճարտարագիտական համալսարանը, որ Սվեջեքսեն իրան վերանորոգել, ու որից հետո պարզա սարքել են թե քարտակ, բայց ահավոր, շատ ահավոր, անհարմար է, ու ես խոսում եմ ոչ թե իմ անունից, այլ այն մարդկանց, որոնք սալակից են օգտվում, դաժե համացանցում այդ նկարները գցել են, որ ինքը համարյա այնքան որ սարքել են, կարելի է դաժե սենց ասել, քանի որ ինքը առաջի հարկ մտնում են, բայց հետագայում էլի մարդ ունենում է դժվարություններ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես թեքահարթակների մասին ուզում էի ասել, չգիտես ինչու մեր հասարակության մեջ համարվում է, որ եթե թեքահարթակներ կառուցեցին, ուրեմն բուհը կամ ընդհանրապես ցանկացած մի շինություն դարձավ հասանելի եւ մատչելի, ուրեմն խնդիրներ, տեղաշարժման խնդիրներ ունեցող մարդկանց համար, ասենք անձնական փորձից կարող եմ ասել, որ ես երեխայից այլակով, երբ որ զբոսնում եմ, նույն թեքահարթակներից ես մեծ մարդ, որը չունեմ որևէ խնդիր, չեմ կարողանում օգտվել, ուր մնաց թե որևէ մեկը, ով արդեն սայլակի մեջ է։ Բայց այսպեսի մի բան է ուզում ասել, մենք ապրիլի 30-ին այս տարվա, եւ կարծեմ մենք հենց այդ միջոցառման ժամանակ էլ ձեզ հետ հանդիպել էինք, կազմակերպել էինք կլոր սեղան քննարկում, էլի հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների մասին բարձրագույն կրթության ոլորտում, հենց հաշմանդամություն ունեցող անձանց մասին իրազեկման օրեր, չէ՞, կարծեմ ապրիլի 30-ը, եւ այդ ժամանակ ես նույնպես առաջարկ բարձրացրեցի, հիմա կարող եմ կրկնել, եւ կարծում եմ սա ամենահեշտ տարբերակը կլինի, եւ քանի որ դուք հենց հասարակական կազմակերպություն եք, որը զբաղվում է այս հարցերով, երևի թե ճիշտ օղակն եք այս հարցին լուծում տալու։ Մենք ունենք Բոլոնիայի, մենք հիմա սովորում ենք Բոլոնիայի համակարգում, որի շրջանակներում եւ պայմաններից մեկն է տեղաշարժը, այդ թվում նաեւ ներքին տեղաշարժը, այսինքն ցանկացած բուհի ուսանող պիտի իրավունք ունենա եւ կարողանա գնալ մեկ այլ բուհում որևէ կուրս անցնել կամ դասընթացներ լսել, քանի որ բոլոր բուհերը չեն կարող անմիջապես կամ մի տարվա ընթացքում, եւ ինչպես դուք արդեն նշեցիք, սա բավական ծախսատար
քայլեր են դառնալ մատչելի եւ ֆիզիկական եւ ծրագրային առումով։ Ես կարծում եմ, որ կարելի է աշխատել 1 կամ 2 բուհի հետ, որոնք կարող են մշակել ուղղակի մի ծրագիր բոլոր բուհերում սովորող հաշվանդամություն ունեցող ուսանողների համար, ովքեր կգնան եւ տվյալ բուհում լինի դա ճարտարագիտական, լինի դա պետական համալսարանը, Բրյուսելը արդեն էական չէ, բայց բոլոր հաշվանդամություն ունեցող ուսանողները կարողանան գնալ կոնկրետ բուհը, սովորել, ստանալ այդ կուրսը, հավաքել իրենց կրեդիտները եւ հետո արդեն ավարտել եւ համարել, որ իրենք այդ կուրսը անցան եւ մասնագիտություն են ձեռք բերեցին։ Շնորհակալություն, խնդրեմ դուք ավելացնելու։ Շնորհակալ եմ առաջարկի համար, շատ լավ առաջարկ է, մտածել տեղի իհարկե կքննարկենք այդ առաջարկը, բայց հիմա մենք վկայել ենք ցանկացած մարդուն դե կհացնենք, ապա մաչելիություն հասկանալով ինչ է հասկանում, նա ասում է միայն թե քահատակ։ Եվ թե քահատակներն են, որ հիմա օրինակ մեր պատկերացումի մեջ խանում են ամեն մի տեսակ մանրուկ, և անգամ մեր Երևանի փողոցները հարմարեցնում են միայն թե քահատակով, որ ուղղակիորեն չի սահմանափակվում միայն թե քահատակի համար։ Այն էլ ինչ էլ անվում է, մոնիտորինգ չկա, այսինքն իրենք իրենց առաջ չեն վերահսկում, այնց այդ արդյունքում էլ, որ այսօր այս երկու տարվա աշխատանքները Երևանի քաղաքապետարանի ուղղակիորեն զրոյական աշխատանքի են։ Այդ խնդիր է, թե նրանք ինչու չեն մոնիտորինգի ենթարկում արդեն, բայց բուհերում նման ձեր առաջարկածը ինչ-որ նաև խնդիրների կբախի, որովհետև երիտասարդները միայն չեն ուզենա մի տեղ սովորեն։ Հա, խնդրեմ։ Այսինքն ամեն մեկը կարող է սովորել իր բուհում, բայց եթե գիտենք, որ օրինակ մի քանի մասնագիտություններով ճարտարագիտական համալսարանը ծրագրային առումով հարմարեցրել է իր կուրսերը, բոլոր բուհերում սովորողները կարող են գնալ այդ մի քանի կուրսը այնտեղ ստանալ։ Դա կոնկրետ բուհի համար էլ ավելի մատչելի կլինի, և մնացած բուհերը արդեն այդ մի ոլորտի մասին արդեն կարող են չանհանգստանալ։ Ես դրա համար շատի տարբեր բուհեր, օրինակ Բրյուսելը կարող է լեզվաբանական մասը լուծել, ճարտարագիտականը, չգիտեմ, տեխնիկական, պետական համալսարանը միգուցե։ Դե խնդիր կա, կարելի է սկսել երկու բուհից, հետո դրա այդ թիվը աստիճանաբար կավելանա։ Ինձ մեկ ուրիշ հարց է հետաքրքրում, արդյոք դուք համագործակցում եք այլ հասարակական կազմակերպությունների հետ, հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների հետ։ Բնականաբար համագործակցում ենք հաշմանդամություն ունեցող անձկային դաշինքի հետ, որը միավորվում է 22 հասարակական կազմակերպություններ, և հենց միասին ենք ամբողջությամբ քննարկումների միջոցով, և անդադ կապը պահպանվում է իրենց հետ, և այդ կապը ուղղակը շատ լավ ուղղակ է ստեղծվել, անգամ մազերում գործող մեր ՀԿ-ներն են մեզ հետ համագործակցում, և միասնական աշխատանքի շնորհիվ ենք հասնում որոշակի արդյունքների։ Դուք մասնակցում եք հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերող օրենքների մշակմանը կամ փոփոխությունների մշակմանը։ Եղող հասարակական կազմակերպությունը այս տարի ընդգրկվեց որպես Հայաստանի կայուն զարգացման ծրագրի մեջ, հենց ինքս պաշտպանում եմ հաշմանդամության նոր օրենքների մշակումը, և ինքս նաև կարում եմ առաջարկություններ դիմեմ, և միասնական այդ առաջարկությունների փաթեթը կազմվի և առաջարկվում է ազգային ժողովի։ Դերևս հիմա մի ընթացիկի մեջ կա ևս մի փաթեթ, որը պետք է առաջադրվի ազգային ժողովում, և տեսնենք արդյունավետությունը այդ դրա։
Այսինքն հիմք կա, հող նախապատրաստվել է, որպեսզի դուք կարողանաք ձեր առաջարկությունները հասցնել պետական այն ատյաններին, ովքեր իրավասու են օրենսդրական փոփոխությունները կատարելու եւ այդ օրենքները կիրառելու, մնում է ավելի ակտիվ համագործակցել, ավելի ակտիվ աշխատել, որովհետեւ այն խնդիրները, որոնք դուք ներկայացրեցիք, հանրության մի մասը տեղյակ է, այն մարմինները, պատկան մարմինները, ովքեր զբաղվում են այդ խնդիրներով, իրենք տեղյակ են, մնում է, որ խթանիչ ինչ-որ մի հանգամանք լինի այդ խնդիրները ավելի արագ լուծելու համար։ Կան հարցեր, եթե չկան, շնորհակալություն այս քննարկումը համատեղ նախաձեռնելու համար։ Հուսամ, որ այն եւս խթան կհանդիսանա, որպեսի որոշ չափով մեկ քայլ առաջ կատարվի այս դեպի այս խնդիրների լուծումը։ Հաջողություն այսօր հիշեցնեմ Մեդիակենտրոնի հյուրներ Էխո, Աջակցման կենտրոն, հասարակական կազմակերպությունը, կազմակերպությունը զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով, հատկապես բուհական ոլորտում։ Շնորհակալ եմ, հաջողություն։